կասաները փակեն, կասաներում էսորտ օմս չի վաճառվում։ Դե ոնց, ինչպես, չգիտեմ։ Ավելի լավ մեկնարկային կազմ ունեցնում է, չէր կարող լինել։ Կուզեիր մի պահ փոխվել դերերով։ Պարզապես դիտորդից դառնալ մասնակից։ Զգալ մարզական շունչը ներսից։ Մեկը բում ու դու խաղի մեջ ես։ Toto Sport. Ոչ մի օր առանց մեծ սպորտի։ Այսուհետ ամեն օր 300 շահում կրկնապատկվելու է 300 մասնակցի շահած գումարը բազմապատկվելու է։ Ներբեռնիր, բաց մի թող ձեռքից Toto Sport-ը։ Մեր ափը Co-op-ում totogaming.am։ Ողջույն, դուք դիտում եք ուրիշ ֆուտբոլը եւ ես հենց հիմա գտնվում եմ հանրապետական մարզադաշտում, որտեղ այսօր կմրցեն Հայաստանի եւ Իտալիայի հավաքականները։ Եվրո 2020-ի ընտրական փուլի 5-րդ հանդիպումն է եւ Հայաստանի հավաքականը այսօր ընդունելու է ամենաահեղ մրցակցին։ Իտալացիները Հայաստանը ժամանել մի քանի կորուստներով, իսկ մեր հավաքականը ամբողջությամբ կազմը պատրաստ է, չկա միայն կարծես թե Մարկոս Պիզելին, եւ մեր տղաները այսօր կփորձեն քաղել առավելագույն, այսինքն հասնել հաղթանակի եւ վաստակել այդքան բաղձալի 3 միավորը, որը միգուցե մեր թիմի համար որոշիչ լինի Եվրո 2020-ի ուղեգիրը նվաճելու գործում։ Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել ուրիշ ֆուտբոլ YouTube կանալիկին, դնել լայք այս վիդեոն, եթե այն ձեզ դուր կգա, եւ իհարկե միացնեք զանգակը, որպեսզի բաց չթողնենք մեր հետագա թողարկումը։ Դե ինչ, գնացինք դեպի հաղթանակ։ Գալիս եմ, Դավո։ Ողջույն, Դավիթ, ինչպես ես? Շատ լավ։ Խաղում եմ ազգային հավաքականը, բնականաբար։ Դա տոնա, մամարը բասարություն չի կազմում։ Ինչ ես կարծում, ինչպիսի խաղ այսօր կդասավորվի? Այ դժվար ասել, թե ինչ խաղ դասավորվի, թող մեզ համար լավ դասավորվի։ Ես բոլոր սցենարներին կողմ եմ, միայն թե ի հաջողություն, ի ուրախություն մեզ լինի։ Իսկ ինչ ես կարծում, այսօր մեր հավաքականը իզորո՞ր է հաղթել իտալացիներին։ Այո, իզորո՞ր է հաղթելու հավաքականին։ Թե ոնց, ինչպես, չգիտեմ, բայց իզորո՞ր է։ Լավ, դե մենք այսօր կօգնենք հավաքականին, որ հաղթի, չէ՞։ Իհարկե։ Դե գնացինք։ Գնացինք։ Գարեջուր, չեմ հավատում, հայկական մարզադաշտում վերջապես թույլատրվում է վաճառել գարեջուր։ Տեսնում ենք Իտալիա եւ Հայաստանի հավաքականները համարյա թե միար ժամանակ ժամանեցին հանրապետական մարզադաշտ եւ անգամ մի փոքր խցանում առաջացավ այնտեղ, այն մասով, որտեղ ֆուտբոլիստները մուտք են գործում մարզադաշտի տրիբունայի տակ գտնվող հանդերձանների հատված։ Այսօր բացին այնից, որ մարզադաշտ են գալու բազմաթիվ ֆուտբոլասերներ, ովքեր ցանկանալու են տեսնել Հայաստանի ազգային հավաքականի հաղթանակը, նաեւ տեսնելու են իտալացիներին, եւ այսօր մարզադաշտում կլինի նաեւ Հայաստանի արտաքին վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ինչի արդիվ այսօր բոլորը շարժվում ենք պրոտոկոլով եւ անվտանգության շատ ուժեղ միջոցառումներն այսօր մարզադաշտում ձեռնարկվել են։ Այո, Դավիթ, իհարկե։ Էդմոնդ, ինչ ես կարծում, այսօր ինչպես կդասավորվի Հայաստանի հավաքականի խաղը եւ ինչ ես ակնկալում այսօրվա խաղից։ Այսօրվա խաղից ակնկալում եմ հաղթանակի կարծիքով հավաքականը երկու մեկ հաղթող Հայաստանի։ Այսինքն գտնում ես, որ Հայաստանի հավաքականը այսօր հաղթելու է։ Իսկ ինչ ես կարծում, ինչպիսի խաղ կընթանա եւ որ այդքան վստահ ես ասա, տեսնեմ, թե ովքեր կխփեն Հայաստանի հավաքականի գոլերը։ Հայաստանի հավաքականի գոլերը Ֆանտաստիկ օրիգինալ կանխատեսումներ ես անում։ Չգիտեմ ոնց կլինի, բայց ես կողմ եմ քո կանխատեսման իրականացմանը։ Այո, սպասենք, տեսնենք։ Francesco, you came from Italy for this match. What is your expectation from this match? For today I hope to see a beautiful match with many goals and hopefully that Italy wins. And I think Italy will win 1-2. For Armenia will score Mkhitaryan, for Italy Bernardeschi, yeah, and Verratti. And you said that you are a fan of Juve. And what you can say about Mkhitaryan's transfer, how he will fit to Italian football? Well, I think that he will do very well in Italian football because we already see his qualities in England with Manchester United, with Arsenal. And I think that Roma system with Fonseca could be suitable to his characteristics. And so I expect very well from him. Okay, thank you and good luck. You're welcome. Forza Italia. Այս անգամ ֆուտբոլի ֆեդերացիան հատուկ մոտեցում է ցուցաբերել եւ հիշել է մեր բոլորիս նստատերը։ Ես դրա մասին գիտեի ավելի։ Դու ես տեղը ասել։ Պրիվետ, Ռոբ։
Միրան, ինչ կարծիք ես այսօրվա հանդիպման վերաբերյալ եւ ինչ ես կարծում, ինչ կազմով եւ ինչ մարտավարությամբ կխաղա մեր հավաքականը։ Կազմը արդեն տեսանք, պաշտպանությունը գրեթե, եթե չեմ սխալվում, լիովին նույն կազմն է, ինչ Հունաստանի դեմ խաղում։ Շատ լավ է, որ պաշտպանության ձախյեսրում խաղում է Կամո Հովանեսյանը, այդ դիրքը ցավոտ դիրք է, կարելի ասել հավաքականի համար վերջին մի քանի ամիսների, նույնիսկ մեկ տարվա ընթացքում։ Գալիզիրն է վերադարձել պաշտպանության կենտրոն, Արոյանի հետ զույգ են կազմում կենտրոնում երկու հենակետային, նրանց առջևում Հենրիխը, եզրերում էլ Գևորգ Ղազարյան, Տիգրան Բարսեղյան, կրակակցում էլ արձակման Ալեքսանդր Կարապետյանը, կարծում եմ այսօրվա դրությամբ, այս պահի դրությամբ դա ամենաօպտիմալ տարբերակն է, շատ եմ ցանկանում, որ երկրորդ քաղաքեսում անպայման խաղալ հնարավորություն ունենա երիտասարդ Էրիկ Վարդանյանը, ով իրոք ցանկացած պարագայում կարող է ուժեղացնել խաղը։ Ընդհանուր խաղի հետ կապված կարծում եմ, իհարկե մեր տղաների համար այսօր դժվար կլինի, բայց այնպես չէ, որ շանս չունենք այս Իտալիայի հավաքականի հետ, կարելի է պայքարել ու ընդհանրապես ավելի շատ պետք է նայել ոչ թե մրցակցին, այլ պետք է փորձել ցույց տալ սեփական խաղը, եթե մենք գործենք վստահ, մանկական սխալներ ցույց չտանք, կարծում եմ որոշակի աջակցության անպայման կհասնենք։ Շնորհակալություն մեզ, հաղթանակ։ Հաղթանակ։ Կոլեգաներին գործից կտրելու սովորությունը իմ ամենասիրած բաղնմունքներից մեկն է։ Սուրեն, բաղնմունքը ձեր հարցերին պատասխանելն է։ Օ՜, շնորհակալ եմ։ Ինչ կարծիք ես այս օրվա հանդիպման վերաբերյալ։ Ես այսօր առավոտից ասում եմ, որ ոչ ոքի ագրանցվելու, լավագույն դեպքում իհարկե հաղթանակ, բայց մեծ հույսում եմ, որ միավոր ենք փախցել այսօր իտալացիներից, հատկապես կազմը նայելուց հետո ենթադրում եմ, որ այսօր 1-1 կամ 2-2 հաշիվ կգրանցվի։ Շատ լավ, իսկ գոհ ես մեկնարկային կազմից։ Ավելի լավ մեկնարկային կազմից ասում եմ, չէր կարող լինել, միայն Տիգրան Բարսեղյանի դիրքում կարող է սարքի Սադեմյանը լինել, բայց դա ուստացված դասակի հարցա։ Մնացած պարագայում եւ հարցակում ուժեղացնելու հնարավորություն ունենք խաղի ժամանակ եւ պաշտպանությունը ուժեղացնելու, այնպես որ կարծում եմ դերևս ամեն ինչ լավը մնում է մարզադաշտից։ Շատ լավ, սաուն անցում կատարենք Arm Sport-ից Top Sports-ի։ Վերոնիկա, ինչպե՞ս եք։ Արա՜ Վերոնիկա։ Շատ լավ եմ, մերսի։ Իրականում ես կարծում եմ, որ այս խաղում մենք տեսնենք այն պատկերը, ինչ գրանցվեց 2 տարի առաջ, եւ իտալացիները լավ առավելություն ունեն դրա հավաքականում, չգիտեմ այդ։ Այսքան դու այդքան օպտիմիստ ես այսօր։ Իսկ սա քո առաջին, սա քո առաջին հանդիպումն է ազգային հավաքականի։ Ինչ ասեմ, ոտը թերով լինի։ Եթե ոտը թերով լինի, մի զանի չես։ Սա պայմանավորվեցինք, շնորհակալություն։ Արմինեով այսօր ախտելու։ Հապրես։ Ոչուն Գրիգորի եւ միանգամից առաջին հարցը, ինչպե՞ս եք։ Թեժեր ճանապարհին, բախումներ չեղավ բարեբախտաբար, հիմա պատրաստվում ենք խաղին։ Իսկ ի՞նչն էր թեժ։ Ֆաֆը թեժեր էսօր։ Ֆաֆը թեժեր։ Կարակով բանը բոմբերով։ Իսկ ինչ ես կարծում, ինչպիսի խաղ այսօր կգրանցվի եւ ինչ ակնկալիքներ ունես։ Դժվար է ասել, բայց կարծում եմ պետք է տղամարդկություն ցուցաբերի, այդ ամենակարևորը։ Լավ, շնորհակալություն, մեզ հաջողություն։ Այո։ Բարև ձեզ։ Տեսնում ենք, երկրպագունները շաունակում են ժամանել հանրապետական մարզադաշտ, այսօր մարզադաշտը լեփլեցուն է լինելու։ Եվ մեր իտալացի գործընկերները այստեղ ուղի հարարցակում են կազմակերպել։ Եվ իհարկե չմոռանանք, որ Toto Sport App-ում այսօր կարող ենք գտնել Հայաստան-Իտալիա խաղի համանախալասած գործակիցներ, եւ իհարկե այսօր կկատարեմ խաղադրույք այն բանի վրա, որ Հայաստանի հավաքականը չի պարտվի գնաց վերև եւ կատարենք, սեղմենք եւ 3.65 գործակցով, ինչու երկու, եթե կայացնենք 1000 դրամ եւ մեր խաղադրը կընդունված է։ Տեսնում ենք, որ երկրպագունները ժամանում են մարզադաշտ, այսպես հոսքը անընդհատ եւ շատ բազմամարդ է, բայց տեղեկություն կա, որ Ready Girls երկրպագուական շարժման խմբին չեն թույլատրել մուտք գործել հանրապետական մարզադաշտ եւ ոչ մի պարզաբանում չի տրվել, ասել են, որ խաղից հետո կիմանանք, թե ինչումն է պատճառը, որ Ready Girls այսօր ներկա չի գտնվի Հայաստանի հավաքականի հանդիպմանը։ Տեսնում ենք, մարզադաշտը արդեն լցվում է, ֆաֆ երկրպագուական շարժումն արդեն այստեղ է, իսկ
Red Eagles-ի սեկտորը դատարկ է, այնտեղ չկան երկրպագուներ, իսկ պատճառների մասին խաղից հետո միգուցե դիմանան։ Մեր ինչ սպասելիքներ ունես այսօրվա հանդիպումից։ Իսկ ինչ հաշիվ ես կանխատեսում այսօր։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանի օգնությունի, բայց ինձ գտնում է 1-1։ Էլի վաճի։ Փորձեք լավատեսական անել։ Մերսի։ Տեսնում եք, արդեն իտալացիներն են դուրս գալի, դաշտ։ Եվ Հայաստանի հավաքականը դուրս է գալիս նախագահային Արսլան Հայաստանի ամենը դեռ չի ավարտվել։ Դա ինքս էլ կսպասում եմ, չգիտեմ, բայց չգիտեմ։ Դա չէ, հա, դա է, բայց ոսկի ավտո մենք ոսկի դրանց։ Տեսնում եք, թե երկարությամբ և Red Eagles-ը ավեց առաջ երկում է չի խնայամ ուժերը։ Չմերը դուրս են գալիս, հաղարաշ։ Կլսենք Իտալիայի հիմնը, թե ոնց են իտալացիք երգում։ Please remain standing for the national anthem of the Republic of Armenia.
չեր մնում։ Ֆոլ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Իսկ մերոնք ոնց որ ուղղացրեցին այդ բաստից։ Հանգիս լավ պրծանք հա շատ լավ պրծանք ես կասեմ երկրորդ անկյունային Իտալիայի հավաքականին Ալեքսանդր Կարապետյանը այնտեղ մենակ էր մնացել Եվ գալիս է փակելու, ճիշտ է, փակեց, չկա ոչ մի բան, Բոնուչի, կարող է գիտես ես քո համար Իտալիանը, Բոնուչը ելնելու մի հատ ահավոր բազ, Բոնուչը գնաց, Բոնուչը, եվ որ գազանը ասավ, վերացին հետ բրտեց, գնացածը ասան, սկսվեց, Սան յոտ էոր դրոպեին իտալացիները ավասարեցին մեն խաղը հաշիվը ծանուք էրով տավերի շուտ Հաշպանությունում ծախողում և արդյունքում գոլ Պետք է միատ էլ խթեր Հիմերից հաշիվը հավասարեցրեց Անդրեա բելոտին համար իննը Այկես մերծավար, այկես շանտղա Ինչի համար։ Արա լապսից խաղ են ճաղ։ Ինչ արդ։ Արա ես ձենով ես։ Ես ուղայքի խոսկեր չունեմ մրցավարի, նեկարագրել մրցավարի շանտաղություն եմ։ Հավաքականը մնում է 10 հոգով Դ
Գերմանացիան բարոյական մրցավարը հայտարարեց առաջին խաղից ավարտը 1-1 Հայաստանի հավաքականը մնացել է 10 հոգով ավելացած ժամանակի հենց առաջին րոպեին Ալեքսանդր Կարապետյանը երկրորդ դեղին քարտը ստացավ եւ հեռացվեց խաղադաշտից հիմա այստեղ Տիգրան Բարսեգյանը մրցավարի հետ միջում է կարմիր քարտի հետ կապված Բոլորս էլ հասկանում ենք թե ինչ կատարվեց։ Սպասենք երկրորդ խաղակեսին։ Հավաքական են սակայն։ Թիմերը դուրս են գալիս սինեն տարել։ Դաշտ։ Մեկնարկում է երկրորդ խաղակեսը։ Տեսնենք, տեսնենք թե ինչ կարողանան մեր ֆուտբոլիստները անել երկրորդ խաղակեսում։ Հույս ունենք, որ երկրորդ խաղակեսը մեր համար էլ ավելի լավ կդասավորվի եւ կկարողանան մեր ֆուտբոլիստները գոնե մեկ գնդակ հեղինակել եւ առաջ անցնել հաշվի մեջ, հետո արդեն ինչ են նոմա թողնի։ Տալացիները սկսեցին երկրորդ խաղակեսը եւ մի անգամ նետվում են հարձակման։ Գերազանց պաշտպանություն։ Անցավ սաղին։ Ռամոն անցավ սաղին։ Բրավո! Պիտաչը փոխը գերազանց։ Բաս հոգո։ Սուրջան կոնկրետ վատ տղա է։ Արա փակել ձեռը այդ երեք։ Շտրաֆն է մտի 1-ից 1 պենալա դերում, չի ասում շտրաֆ։ Հայաստան փոխարինումները Հայաստանի ազգային հավաքականի կազմում Արտակ Գրիգորյան, Ռումյան Հովսեփյան երկրորդ փոխարինումը տեղի ունեցավ, հա կարծես թե Հայաստանի հավաքականի կրկնակի փոփոխությունը Արտակ Գրիգորյանի համար 5 եւ Տիգրան Բարսեղյանի համար 11 փոխարինեցին Ռումյան Հովսեփյանը համար 21 եւ Սարգիս Ադամյանը համար 22
ուզակեր։ Ու դե էլ ես կարդ մեն։ Number 18, Nicolo Barella, by number 12, Stefano Sensi. Erich Mkhitaryan-ի դրվագից հետո շատ շատ վտանգավոր։ Հատ է գոլ չլինի։ Չկա այդ պտին, չկա։ Չկա։ Շնորհակալություն ցտեսությունը Հայաստան, Հայաստան 78-րդ րոպե 2-1 չհասկացանք ինչպես Իտալիայի հավաքականը գրավեց մեր հավաքականի դարպասը, բայց ոչինչ դեռ կորած չէ, մենք գնում ենք երկրորդ գոլի հետևից։ Շատ արագ 2 րոպեների ընթացքում Իտալիայի հավաքականը լուծումը բոլոր հարցերը Իտալիայի հավաքականի դորոֆը պենց Անդրեա Բելոտին համար 9-ը։ Իտալիայի նաշնալ թիմ գոլ սկոր բայ դա պլեյեր նամբեր 9 Անդրեա Բելոտին։ Yeah, well, that's not even worth it.
Իսկ ամեն ինչ այդքան լավ էր սկսվել, արագ գոլ, հնարավորություններ պայեր, դարպասապայ վստահ խաղ, ցավոք այս անգամ էլ մարզադաշտից կհեռանանք հիասթափված, բայց ինչ որտեղ հպարտ, քանի որ մեր հավաքականը անգամ 10 հոգով բավական լավ խաղ ցուցադրեց և կարողացավ բաժանապատի ֆուտբոլ խաղալ, իսկ դուք չմոռանաք բաժանորդակալ ուրիշ ֆուտբոլ դիտուկան, ալիքին դնել լայք այս վիդեոն, եթե այնպես դուր եկավ, միջնոր հանդիպում Հայաստանի խաղադաշտերում, ինչ նոր հաղթանակներ։